Հունիսի 30-ից ոստիկանությունը միջամտում է ընտանեկան բռնության դեպքերին, հա, կանխարգելման միջոցներ է ձեռնարկում։ Տեղյակ եք նախորենքի գործունեության մասին և ինչպես եք վերաբերվում դրան։ Դրական եմ վերաբերվում, բայց տեղյակ չեմ։ Բայց այն օրը մեր տանը բռնություն եղավ, ոչ մեկը չեկավ։ Ո՞նց են աշխատելու, բայց ո՞նց են աշխատելու այդ բանով։ Ես չեմ Նորմալ է, որ ոստիկանը այսպես ներ միջամտի ներ ընտանեկան հարցերին և արդյոք պատրաստ են հայ կանայք, տղամարդիկ չկամ ընտանիքի մյուս անդամներ դիմել ոստիկանության։ Չէ, պատրաստ չեն։ Ոստիկանությունը թող իրա գործանի, ինչ գործ ունի ընտանիքի հետ։ Երբ որ հայտարություն տան ինչ որ ընտանի, թող այն վաղ ոստիկանությունը գա, բայց ով է հայտարություն տալու։ Շատ են ընտանի բռնության դեպքերը, օրինակ ձեր։ Ես տեղյակ չեմ այդքան, որ իմ շրջապատում, որ տես բան չկա։ Կարող է, ասենք, ջղայնանան իրար հետ չոր բարձրաձայն խոսեմ, բայց որ ծեծ ու ջարդ լինի, տես բաներ ես տեղյակ չեմ։ Կանայք են ավելի շատ բռնության ենթարկում, թե տղամարդիկ։ Տղամարդիկ։ Կինը հասցնում է մարդ ունեն աստիճանի որ բանանի, բայց տղամարդը ավելի շատ է ստրես էր տանում այդ բաներից, որ իր մոտիկի վրա, ասենք, ազդեցությունը ուժային ունենում կամ ինչ-որ գոռում է, դա մը տղամարդը ավելի շատ է այդ տարանից տուժում։ Մասնավորապես դուք պատրաստ եք դիմել ոստիկանություն, եթե անհրաժեշտություն։ Որ կինս ինձ նեղացնի, դիմեմ ոստիկանություն, միած նշանակ, տեղում կզանգեմ, կասեմ, որ ինձ ծեցում է կինս։ Դրական, դրական։ Նորմալ է, որ ոստիկանը ներ ընտանեկան հարցերին է միջամտում։ Դե նայած, ոնց ասեմ ձեզ, իրա լիազորությունների սահմաններում, եթե ոստիկանությունը ներխուժումը, ուրեմն դրականա։ Իսկ եթե… Հայ կանայք պատրաստ են այդ ընտանեկան խնդրի մասին բարձրաձայնել, որովհետև այսպես պրակտիկայում մենտալիտետը թույլ չի տալիս նրանց ընտանեկան խնդրի։ Ճիշտ եք, ճիշտ եք, թույլ չի տալիս, բայց մենք մի փոքր ավելի առաջ ենք գնացել, էլի, մի փոքր առաջ ենք։ Ես կարծում եմ, որ… Գործելու է օրենքը։ Կգործի անպայման, անպայման, որովհետև տեսնում եք, թե ինչ դժբախտ պատահարներ է լինում, ինչպիսի կանանց նկատմամբ հատկապես։ Դե կանայք թույլ են, դրամայլ այդպես է, հիմա պետք է մի փոքր փոխվել իրավիճակը։ Ոչ տեղակ եմ, ոչ էլ ուզում եմ տեղակ լինեմ, ճիշտ է։ Նորմալ է դա։ Չէ, չէ։ Շատ լավ, վերջապես։ Ռուսաստանում այդ օրենքը վաղուց գործում է, Հայաստանում տեղյակ չէ, որ գործում է։ Շատ ուրախ եմ։ Պատրաստ են հայ կանայք դիմել։ Պատրաստ եմ։ Եվ հաստատ դիմելու եմ, եթե հարցը հասնի դրան։ Ստեմ պուճուր երեխա և պիտի դաստիրակեմ, որ երեխան էլ տեսնի և հասկանը, որ այդպես չի կարելի վերաբերվել ընտանիքին, կնոջ, որ սովորի մեծանա ճիշտ դաստիրակությունով։ Այո, տեղյակ եմ, բայց այդ ոստիկանների միջամտությունը մի քիչ լարում է այդ գաղափարը, ինչ կամով են իրանք միջամտելու և ինչպես։ Այդ պահը մի քիչ ինձ անհասկանալի է, մի գուցե բացատրություն լինի, ես համաձայն եմ ամեն դեպքում։ Բանը կարող է հասնել նրան, որ ասենք ոստիկանը թույլ չտա ամուսը կինը մտնի… Տեղյակ եմ, դրա համար եմ ասում էլ, այդ կախված նրանից ինչ կամով նա պետք է միջամտի, այդ պահը ինձ անհանգստացնում է։ Ուզում եք ասել, ոստիկանությանը տված լիազորությունները շատ են։ Ինձ թվում է, վախենում եմ, որ կարող է շատ լինել։ Նախ տեղյակ չէի, երկրորդ թե այդ ընտանեկան բռնությունները Հայաստանին այնքան անհարիր են, գուցե և կա, ես չեմ ուզում դրա մասին խոսեմ։ Բայց պատրաստ են ընտանիքի որևէ անդամ դիմի ոստիկանությանը։ Ոչ, մեր ազգային մենտալիտետը այլ է մի քիչ, ավելի դիմանալու, յոլատանելու վրա են և շատ ավելի կարքին են, քան այդ եվրոպական բաց երկրները, որտեղ կա մի անգամից, մի բանից կարող են դիմել ոստիկանություն, այդքան բան։ Ինչ պետք է դիմել այսինքն։ Դիմեն, եթե կա, ես չգիտեմ, ես չեմ հավատում, որ այդքան ուժեղ կան բռնություններ։ Բայց պաշտոնական տվյալներն այլ բան են ասում։
պաշտոնական տվյալներ այնքան ենք ունեցել, որոնք սխալ են դուրս եկել, ինչպես տեսակ։ Մենք հաճախ թաքցնում ենք մեր ընտանեկան խնդիրները, մտածում ենք անհարմար է, հարևանը կիմանա բարեկամը, բայց իմ կարծիքով դրա ժամանակ արդեն անցել է։ Ծորենքներից ընդհանրապես տեղյակ չեմ, դրա համար չեմ կարող ոչ մի բան ասել։ Իսկ հայկանայք ընդհանրապես բարձրաձայնում են բռնության մասին։ Չգիտեմ, չէ երևի, հիմնականում լռում են։ Երևի ընտանիքը պահպանելու համար։